Դուք եւ երեկ եւ այսօր տեսակցել եք Տեր Վրթանեսին, կխնդրեմ մի փոքր նրա առողջական վիճակի վերաբերյալ եւ առանձնահատուկ վիճակի վերաբերյալ։ Այսպես ասեմ, երեկ այցելել եմ, այո, 5 րոպեով եմ ընդամենը տեսել։ Իրեն ճանաչողները գիտեն, որ ինքը երբեք առողջականից չի բողոքում, ինչքան էլ ծայրահեղ վիճակում գտնվի, նույնը երեկ էր, ձեռքով այսպես բթիկ ցույց տվեց, որ ես լավ եմ, մի անհանգստացի, երեկ շատ կարճ եմ տեսակցել։ Այսօր արդեն նաև խոսել եմ բժշկի հետ, գիշերը ասում է, որ ոչինչ, համեմատաբար ավելի լավ է եղել, այսպես ասեմ, դինամիկա չկա, քանի որ 3 օր պիտի սպասենք այդ կրիտիկական իրավիճակը մինչև անցնի, 72 ժամը, մեկ օրը արդեն անցել է, հուսամ 2 օրն էլ կանցնի, որովհետև մեզ համար իրականում ամբողջ ժողովուրդը կանգնած աղոթում են Տեր հոր համար, ու ինքը այնքան բաներ ունի արած, որ ես վստահ եմ, որ Աստված մեր կողքին է լինելու եւ մեր ընտանիքի կողքին։ Գիշերվա տվյալներով միայն գիտեմ, որ ճնշումը կարգավորել են ապարատների միջոցով, առավոտյան անջատել են, ինքը ճնշման խնդիր ուներ, շաքարի խնդիր ուներ, շաքարն էլ բարձր է այս պահին, ասացին, որ դա վիրահատության հետևանք է։ Մի խոսքով սպասում ենք այս 72 ժամը լրանալուն։ Ինչ է, Տեր հայրը այսօր կարողացել է որևէ խոսք ասել եւ որն է նրա խոսքը, նշում էր, որ հարցրել է ամենաառաջինը Մայր Աթոռում վիճակը ինչպես է, ինչ կարող եք ասել։ Այո, առաջին բանը, որ տեսավ ինձ, ասեց՝ վեհափառս ոնց է, ասեցի՝ փաստորեն դու էլի այս վիճակում մտածում ես առաջինը եկեղեցի, հայրենիք, երրորդ տեղում ես, այդպես ծիծաղեց։ Իրականում, այսպես ասեմ, իր նման մարդիկ եզակի են, չգիտեմ երկրորդը կա Հայաստանում թե ոչ, ինչպես որ ինքը սիրում է սրտանց եկեղեցին, հայրենիքը, իր ընտանիքն էլ են նույն, կարող եմ ասել, նույն կարգավիճակում, բայց այս պահին ինքը հայրենիքի կողքին է պետք ու ես վստահ եմ, որ այն առաքելությունն, այն նպատակը, ինչի հետևից ինքը գնում է, պիտի հասնի, որովհետև Աստծով ենք առաջ շարժվում։ Տեղեկացնել, որ վիճակը նորացվել էր, վատացել էր հենց Մայր Աթոռի բակում դեմոնստրացիա, երբ փորձել է պաշտպանել, թույլ չտալ, հա, մուտք գործեն, այդ մասով ինչ էր, և ինքը ինչ էր ասում։ Այդ մասով ուղղակի ինքը ինձ ասաց, հարցրեցի, որ մի անգամից ես վատ զգացել, ասաց՝ ոչ, ես ինձ վատ էի զգում, ուղղակի այդ խառնամբոխի շրջանում ես չէի կարող առանձնանալ, սպասեցի, որ մի քիչ մարդիկ այսպես տարածվրվեն, այսպես ասած, որ կարողանամ արդեն տեղեկացնել, որ ես վատ եմ, բայց քանի որ այդ վիճակն էր, բոլորդ գիտեք, արդեն հասել է այն կետին, որ չի կարողացել ոտքի վրա կանգնած մնա, այդպես նստել է ու միանգամից արդեն վատացել է։ Այսինքն, եթե ինքը շուտ, ավելի շուտ ընկերներին գոնե զգուշացներ, որ վատ էր զգում, միգուցե հասցնեին հիվանդանոց եւ այսքան շատ ավելի միջամտությունների կարիք չլիներ։ Այսինքն պաշտպանելուց է եղել Մայր Աթոռը։ Չգիտեմ այդ մանրամասները ինչպես է եղել, ճիշտն ասած դա չեմ հարցրել։ Ինձ հետաքրքրում էր, միգուցե երևի դեղերը չի խմել, դրա համար է վատ զգացել։ Ասաց, ամեն ինչ խմել եմ, ամեն ինչ կարգին է եղել, ուղղակի այդ նյարդային ապրումների պատճառով է եղել։ Եվ նշեցիք, որ ստենտավորվել է, հա։ Երկու։ Եվ առաջիկայում արդյոք նորից պետք է ստենտավորել։ Այո, երկու ստենտ երեկ են տեղադրել եւ եւս երեք հատ նախատեսվում է 72 ժամը լրանալուց հետո։ Եվ այս պահին նաև հոգևոր հայրերն են, հա, գալիս։ Այո, հոգևոր հայրերը խնդրեցին, որ ես դուրս գամ, իրենք մտնեն, որ աղոթեն։